Չիլինում մի ծիտ է լինում, ծտի ոտքը պուչ է մտնում, դեսը թրչում, դեն է թրչում, հավ առանցած պետ է մանգալի վրկ, թոնի ռվարի հաց թախին։ Մեր նանի չան էս պուշուս ար թոների վարի ձտ տխի ամ կուջուջան է վարկս կլուխս պան։ Կն մեր հետ գալի ասում է պուշուս հետ տուրից։ Ոնց տամ կերել եմ, հաց տխել եմ կերել եմ, չէ որ չէ իմ պուշու հետ տուր ինձ, թե չէ թեն կթրչեմ, թես կթրչեմ, լոշի գիտ կարնեմ դուր կթրչեմ, ու արնում թրչում է, կա գնում է հետ գալի, ասում է իմ լոշիկը հետ տուր ինձ։ Չի ստացում տղել։ Դես մեր հովիրը առանցած կաթելուն։ Ես լոշիկս ար, պրտի կարդի մեր, կեր։ Ես էլ կնամ կուջուջան եմ գլխս պայն։ Կնմը հետ գալի ասում է լոշիկը սետ տուր ջինձ։ Հովին ասում է ոնց տամ կերել եմ եմ։ Թե որ տեն ծա գարնուկիտ կարնեմ դուրս կթրչեմ, ու արնուկ կնում է։ Մետեն ման տեղ մի տեղ արսանիք են առմս, բայց մի շուն են որ թխեն։ Իմ գարնուկը վեր ծրեք, խորված արեք կերեք, ես էլ գնամ կուջուջան եմ գլղս պայմ։ Հետ է գալի ասում է գարնուկին ինձ տվեք հետ, ասում է ոնց տանք կերել ենք, մորդել ենք, ասում է չէ որ չէ իմ գարնուկին հետ տվեք ինձ, թե չէ ձեր հարսիկին կթրչեմ կգնամ։ Դեն մեր մի աշու, տան մայի միատ իր համար ման է կալի, հավի վաղ բեր, աշուղ արղ բեր, ես արսիկին պայի կեզ, ես էլ գնամ կուջուջան եմ գլխս պայմ, հետը գալի ասմ էիմ գարնուկին հարսիկին տուր ին, ասետ չէ որ չէ իմ հարսիկին հետ տվեք ինձ, թե որ տեն չէ սարզի կարնեմ դուրս կթրչեմ, սազը արնում է դուրս է թրչեմ, նստում է ծարի վրա ու երկում է ծնգլը մնգլը, ծնգլը մնգլը,
փուշիկ տվի, լոշիկ արա, փուշիկ տվայ, լոշիկ արա, լոշիկ տվի, հար գորնուկ արա, հուկ տվի, հարսիկ արա, հարսիկ տվի, լոշիկ արա, ծնգլը, մանգլը, ծիվ.